Դուք ինչպես եք պատկերացնում ելքը, որովհետև կարծես թե իրավիճակը օր-օրի ավելի սրվում է, հա, եթե պայքարը մինչև այս դեռևս հանգուցալուծում չէր ստացել գլխավոր շտաբի պետի պաշտոնի հետ կապված, այսօր կարծես թե ստացել է, Նիկոլ Փաշինյանը նույնիսկ մտածում է նոր գլխավոր շտաբի պետի նշանակելու հարցը, ինչպես գտնել ելքը, որպեսզի նաև դա բավարարի ընդդիմություն։ Գիտեք, անկեղծ ասած, ես մենք ստեյության եթե մտածում էինք, որ գլխավոր շտաբի հայտարարությունը դա այն անհերքելի իրողություն էր, որից հետո մենք պետք է ստանայինք հրաժարական, չէ, դա պարզապես բաղադրիչներից մեկն էր, որ ավելի մեծացնելու էր հանրային ճնշումը եւ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը մոտեցնելու էր, եւ հա, դա իր ցանկալի արդյունքը չբերեց, բայց այնպես էլ չի, որ անարդյունք է։ Հիմնական շեշտադրումը, տեսեք, մենք այսօր շրջապատել ենք ազգային ժողով, մենք պետք է հասկանանք, որ այս խորհրդարանական երկրում ազգային ժողովն է մյուս կարևոր սահմանադրական մարմինը, որը կարող է հեռացնել վարչապետին, եւ ամեն կերպ մենք ընդլայնելու ենք ճնշումը, խորացնելու ենք ճնշումը ազգային ժողովի պատգամավորների վրա, որ նրանք հասկանան, որ առաջնային մանդատ կրողն են, պարտավոր չեն վարչապետի հրամանները կատարելու, եւ վարչապետն էլ օր-օրի իր քայլերով ապացուցում է, որ ինքը ընդունում է, որ ինքը այլևս ղեկավար չէ, եթե նույնիսկ ուղղակի չի, ապա նրա բոլոր քայլերը ինքնախոստովանական են ըստ էության, ինքը ամեն օր դրա մասին է խոսում, եթե շատ ճիշտ բացատրենք, Օնիկ Գասպարյան Ի մասին, երբ որ հայտարարում էր, որ նա Սերժ Սարգսյանի հրամաններ կատարում, դա ինքնախոստովանանք եկեք ընդունենք, որ ինքը խոստովանեց, որ իր նշանակած պաշտոնյան Հայաստանի Հանրապետության որևէ քաղաքացու, Սերժ Սարգսյանը սովորական մի քաղաքացի է այսօր, այսինքն նա Հայաստանի Հանրապետության քաղաքացու հրամանն է կատարում եւ ոչ իր նշանակ, որ իր ղեկավարի, ուրեմն նաեւ կատարում է բնակչության, հա, հանրության պահանջը, դա խոստովանանք է, որ ինքը ղեկավար չի, խոստովանում է, որ Իսկանդերի մասին իրեն սխալ են զեկուցել, դա նորից ինքնախոստովանանք է, որ իր ենթակաները կամ սխալ են, չեն հասկանում գործից, կամ իրեն սխալ են զեկուցում, եթե ենթական սխալ է զեկուցում դիտավորյալ իր ղեկավարին, ուրեմն էլի ինքը ղեկավար չի, իր ամեն օրվա գործողությունը, այս ոստիկանական այս պատը, որ ինքը ստեղծում է իր շուրջը 100 մետր գնալու համար, դա ինքնախոստովանանք է, որ ինքը այլևս ղեկավար չի, ինքը ամեն օր մի նոր բան ասում է, այնպես որ շարժումը թափ է ստանում, այս շարժումը ամեն օր մի նոր արդյունք է գրանցում, եւ համոզված եղեք, որ շարժումը հասնելու է իր նպատակին։ Ընդդիմությունը կարծես թե չհաջողվեց մի մուտքը փակել, տնտեսական մուտքը, այսօր խորհրդարանում օրենսդիրները շատ լավ ասացիք, տնտեսական մուտքը, մենք երևի գերագնահատեցինք պատգամավորների էությունը եւ մտածեցինք, որ նրանք որպես պատգամավոր կանցնեն մարդկանց համար նախատեսված մուտքից, ոչ թե ապրանքների կամ մեքենաների համար նախատեսված մուտքից, ամեն դեպքում իրենք ցույց տվեցին իրենք ովքեր են իրենք, թող տնտեսական մուտքից մտնեն, բայց այս ճնշումը հոգա, իրենք հոզգում են, որ ինչի համար իրենք իրենց ապրանքի տեղ դրեցին եւ այդ մուտքով անցան, այսինքն ճնշումը ազդեց, չէ, չկարողացան սովորական նախատեսված մուտքով գնալ, բայց միսօր ավելի մեծ ճնշումներ միգուցե կլինեն, ավելի շատ բան կհասկանա դա այդ մարդիկ, եւ վերջապես հասկանան, որ Նիկոլը պետք է հրաժարական տա ու փախչի, ու իրենց հետ չի փախցնելու, պատասխանատվություն են գրելու իրենք Նիկոլի հետ հավասար, որովհետև իրենք այն մարմինն էին, որոնք պետք է կանխեին Նիկոլի դավաճանական գործողությունները, ու անգործություն են արել, չեն կանխել, ինչպես նախագահը անգործություն արեց ու չկանխեց։ Տեսեք, այսօր իրավաբանների մի խումբ հայտարարություն տարածեցին, որ 27 պատգամավորի ստորագրություն է պետք, որպեսզի Օնիկ Գասպարյանը շարունակի պաշտոնավարել, ըստ ձեզ դա կհաջողվի, թեկուզ օրենսդիրում կան, չէ, արդեն մարդիկ, ովքեր դեմ են, որպեսզի Օնիկ Գասպարյանը հեռանա, սա կհաջողվի իրականացնել։ Դեսեք, ես այդ հարցին մի քիչ ուրիշ կողմից մոտենամ, ամեն օր երբ որ բողոքի ցույցերը այս երթի մասնակիցների թիվը մեծանում է, ճնշումը մեծանում է, վարչապետը հանկարծ հայտարարում է, որ ինքը պատրաստ է արտահերտ ընտրությունների եւ գնում է բանակցությունների, իհարկե ինքը պատրաստ չի արտահերտ ընտրությունների, ինքը չի ուզում, բայց ինքը խոստովանում է, որ ինքը ազգային ժողովի իր մեծամասնությունը չունի, հակառակ դեպքում եթե ինքը ուզում էր արտահերտ ընտրություն, իր մեծամասնությամբ կաներ ու այս կամ այն ուժի հետ խորհրդակցության կարիք չկար, բացարձակ դրա կարիքը չկար, որովհետև իր ուզած արտահերտ ընտրությունների համար իրեն պետք էր ընդհանրապես 67 ձայն, եթե ինքը կարիք ունի այն մյուս ուժերի հուշագրին, նշանակում է ինքը այդ 67-ը չունի, այսինքն
88-ից հանեք 67, ուրեմն այնտեղ 21 ինչքան ձայն եղավ, չէ՞։ Այդ նշանակում է այդքան առնվազն, արդեն Նիկոլը հայտարարում է, որ այդքան ձայն ինքը արդեն պակաս ունի։ Նշանակում է այդ 27 ձայն էլ կլինի։ Ձեզ չի մարելու քիչ-քիչ պայքարը։ Իսկ դուք չեք տեսնում, որ հակառակը ամեն օր աճում է։ Քանի որ կտրուկ ինչ-որ քայլերի է սպասում հանրությունը, իսկ ընդդիմությունն է։ Նույն ձևով իմացեք, որ շարժումը խորանում եւ տարածվում է։ Շարժում է սկսվում Տաուշում, շարժում է սկսում Շիրակում, շարժում է սկսում Լոռիում, ամենտեղ։ Իսկ այդ տարածումը դուք հաշվի չեք առնում, չէ՞ որ այդ տարածումը այսօր ամբողջ Հայաստանից ոստիկանությունը հավաքել բերել է այստեղ։ Այդ շարժումը հենց տարածվեց, ինքը ինչ է անելու, արագ ցրելու է այդ ոստիկանության իր հույսը միակ փրկությունը ըստ իր ֆիզիկական գոյության, այս ոստիկանական պատն է։ Ինչքան կարան Երևանի համար Վանաձորից, Գյումրից, չգիտեմ, Իջևանից ոստիկանություն հավաքի բերի։ Իհարկե շարժումը չի մարում։ Կարաչիկյան Նիկոլ Փաշինյանը հրաժարական կներ։ Համոզված եմ, ինքը այլ երկ չունի։ Հակառակ դեպքում չգիտեմ, ինքը իր հոգեվարքի մեջ ինքը իրեն կբացահայտի, որ ինքը դավաճան է։ Ինքը ամեն օր այս թափից մի նոր սխալ է անում որպես ղեկավար։ Իր այդ հոգեվարքի մեջ ցնցումները, լայվերը, ելույթները դրա վկայությունն են։ Իսկ ամեն օր ինքը մի նման վկայություն տալիս է ժողովրդին։ Քանի որ իշխանությունը եւս հանրահավաքներ է հրավիրում, չեք կարծում, որ սա գուցե դա ամենամեծ վկայությունն է, որ ինքը ղեկավար չի։ Դրանից լավ ապացույց, այդ որ երկրի ղեկավարն է, հանրահավաք կազմակերպում ասում, տեսեք, ես ղեկավար եմ։ Ինքը ուրեմն առաջին կասկածող իր ղեկավար լինելու հենց ինքն է, որ ինքը այդ հանրահավաքի կարիքը ունի։ Ինքը ուզում է իր աչքի առաջ տեսնել, կան արդյոք մի քանի հազար մարդ, որ իրեն վստահում են։ Դրանից լավ ապացույց, որ ինքը ղեկավար չի։ Իսկ թվում է ինքը մեր փոխարեն ավելի շատ է հանրության ապացուցում, որ ինքը ղեկավար չի այլևս։